As I walk through the valley of the shadow of death, I take a look. Ողջույն եւ լավ օր բոլորին։ Ճամփորդությունների ժամանակ կատարվող խարդախությունները անթիվ անհամար են։ Ինչքան կյանքը դժվարանում է, այնքան խարդախություններն ավելի շատանում են։ Եկեք խոսենք այն խարդախությունների մասին, որոնք տեղի են ունենում օդանավակայանում։ Օդանավակայանում կատարվող խարդախությունների մի տեսակ է Wi-Fi-ի ինտերնետային կապի հետ կապված խարդախությունները։ Ասենք օդանավակայանում Wi-Fi եք փնտրում, որ միանաք ինտերնետին, անպայման վստահացեք, թե որն է այդ օդանավակայանի իրական Wi-Fi-ի անուն։ Ուշադիր կարդացեք օդանավակայանի սպասասրահում տեղադրված ցուցափեղկերը, ինֆորմացիոն տախտակները եւ այնտեղ հաստատ կգտնեք Wi-Fi-ի անունը։ Կամ մոտեցեք հաճախորդների սպասարկման բաժնում եւ աշխատակցից հարցրեք այն, կամ ցանկացած այլ աշխատակցի օդանավակայանում կարող եք հարցնել իրական Wi-Fi-ի անունը եւ նոր միացեք Wi-Fi-ին։ Չի բացառվում, որ Wi-Fi-ի այդ անունների ընտրանու ցուցակում դուք հանդիպեք նույն անունը ունեցող մեկ կամ մի երկու տարի տարբերությամբ մեկ ուրիշ անուն եւ շփոթությամբ միանակ ոչ ճիշտ Wi-Fi-ին, որը կլինի խաբեբաների կողմից ստեղծված մի հնար, եւ եթե դուք անուշադրությամբ միանակ այս կեղծ edge-ին, ապա դրանով հնարավորություն կտաք խաբեբաներին մուտք գործել ձեր ինֆորմացիայի մեջ եւ գողանալ դրանք։ Եղեք զգոն եւ տեղեկացված։ Այսօր այսքանը, մնացեք մեզ հետ, կհանդիպենք հաջորդիվ։ I take a look at my life and realize there's nothing left, cuz I've been